Նրանք չազատվեն, չազատվի Տիգրան Առաքելյանը եւ այս Դամոկլեսյան սուրը, որ կախված է այսօր երեք մեր այլ ակտիվիստների գլխին, չհեռացվի, մենք իշխանություններին հանգիստ չենք թողի։ Ուղղակի օգտագործելով առիթը, ցանկանում եմ ձեզ նաև տեղեկացնել մեր միջազգային ասպարեզում ջանքերի մասին։ Հունվարի 21-ից մինչև 27-ը կայացավ Ստրասբուրգում Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերահաջողովի ձմեռային սեսիան, ձմեռային նստաշրջանը, որտեղ իթիվս այլ պատգամավորների նաև ես մասնակցեցի, ինչը հնարավորություն տվեց այս հարցը բարձրացնել տարբեր մարդկանց մոտ, բայց միջև այդ հարցին անցնելը ես ուղղակի ձեզ էլ հետաքրքիր կլինի, ցանկանում եմ մի քիչ պատմել ինչ մթնոլորտ է ստեղծվել ԵԽԽՎ-ում։ Անցյալ նստաշրջանում, գիտեք, կարևոր մի բանաձև ընդունվեց քաղ բանդարկյալի սահմանման մասին բանաձևը, որը սահմանեց 5 չափանիշ, եւ դա փաստորեն Եվրոպայի խորհրդին տվել է մի գործիք, որով նա կարող է գործել Եվրոպայի հակադեմոկրատական այն ռեժիմների հետ, որոնք քաղ բանդարկյալների են պահում։ Այս նստաշրջանը նվիրված էր կոնկրետ Ադրբեջանի քաղ բանդարկյալներին, գերմանացի Շտրասների զեկույցներ, որը կարևորագույն նշանակություն ուներ, որովհետև առաջին անգամ միջազգային հանրության առջև արդեն կոնկրետ որակումներ էին տրվում Ադրբեջանի քաղ բանդարկյալների վերաբերյալ։ Բայց շատ հզոր աշխատանք կատարեց ադրբեջանական լոբին, ընդ որում արդեն ոչ ոք չի թաքցնում, որ խոսքը գնում է խոշորածավալ ներդրումների մասին, ֆինանսական ներդրումների մասին, որով փորձում են կաշառել եվրոպական պատգամավորներին։ Եվ պետք է ասել, որ ադրբեջանական այդ, ինչպես իրենք են ասում, խավիարի դիպլոմատիայի արդյունքները բավականին տպավորիչ էին, այսինքն եթե անցյալ նստաշրջանում այդ քաղ բանդարկյալի բանաձևի ընդունման ժամանակ ձայները բաշխվեցին 89-89-ի դեմ, ինչը թույլ տվեց փաստորեն դեմոկրատական ուժերին հաղթանակ տանել այդ ուղղությամբ, կոնկրետ ադրբեջանի քաղ բանդարկյալների վերաբերյալ արդեն ձայները բաշխվեցին 85-124 հոգուտ փաստորեն ադրբեջանի իշխանությունների, կարելի ասել։ Պետք է ասել, որ երբեք այդքան մարդ չէր եկել ԵԽԽՎ-ի նստաշրջանին, նորից երևում էր շատ հստակ աշխատանք։ Եվ այստեղ միայն ադրբեջանական լոբի աշխատանքը չի, այստեղ նաև մի այլ երևույթ կա, փաստորեն Եվրոպայի խորհրդում ոչ դեմոկրատական պետությունների յուրահատուկ մի դաշինք է ձևավորվել, որոնք փոխադարձ օգնում են իրենց ռեժիմներին խուսափելու պատասխանատվությունից, քաղ բանդարկյալներ պահելու, ֆունդամենտալ այլ ազատություններ խախտելու համար։ Ինչ որ է, այնուամենայնիվ նաև փորձել եմ մեր տղաների հարցը բարձրացնել, եղել են հանդիպումներ նախ մեր ALDE-ի խմբում, այսպես ասած այն խմբին, որին ես մասնակցում եմ, դա Եվրոպայի լիբերալների այդ դեմոկրատների խումբ է, այդ խմբում այդ հարցը բարձրացվեց, եւ փաստորեն այն ինֆորմացիան, որը տրամադրվեց նրանց, գիտեք, մի նամակ կար, որ անցյալ անգամ մենք տարել էինք, երիտասարդները պատրաստել էին, տարվել էր ԵԽԽՎ-ի պատվիրակություն, որի տակ նաև ստորագրեցին բազմաթիվ հասարակական կազմակերպություններ, այդ նամակի բովանդակությունը հասցվեց փաստորեն մեր այդ ALDE խմբի բոլոր պատգամավորներին, իսկ ամենակարևորը այն պատգամավորներին, որոնք նաև մոնիտորինգային հանձնաժողովի անդամ են։ Այսինքն, այդ ինֆորմացիան արդեն տարածվում է եւ տարբեր ատյաններում քննարկվում է, դեռևս ոչ ֆորմալ, բայց մարդիկ արդեն տեղեկացված են անհատական մակարդակով, ինչի վկայությունն էր նաև այն, որ դեպատի ժամանակ, բաց դեպատի ժամանակ, լիագումար նիստի ժամանակ ֆրանսիացի պատգամավորներից մեկը, Լոժանդրը,
Pastorul Andrei Darțavait, depkin, e bolor 4 anul în tăveț. Ia cum ar niști jamanac.